Դատական նիստը, որ ին մենք սպասել էինք 3 ամիս եւ մեր համար չափազանց կարեւոր էր եւ մեր գործընկերների համար էլ, որովհետեւ առաջի լսումներն էին նախնական եւ դրանից էր երևալու պատասխանող կողմի տրամադրվածությունը, թե ինչպես են լուծվելու։ Բայց չէին եկել առաջի դատական նիստին եւ միջնորդություն էին ներկայացրել երկու հիմնավորմամբ։ Առաջի հիմնավորումը այն էր, որ հայցը չէին ստացել ամբողջությամբ։ Երկրորդ այն էր, որ փաստաբանին ուշ էր լիազորել կինոկենտրոնի տնօրենը եւ նա չէր հասցրել ծանոթանալ։ Երկուսն էլ կեղծ են, որովհետեւ մենք ունենք կտրոնը, որով որ մեր փաստաբանը փոխանցել է հայցը եւ հետադարձ կտրոնը ունենք երբեն ստացել, եւ դատավորն էլ ցույց տվեց իր մոտ եղած թուղթը, ծանուցագիրը, որով երևում էր, որ ստացել են հայցը։ Իսկ փաստաբանը իր ասած օրվանից շատ ավելի վաղ նամակներ էր գրել մեր գործընկերներին, այսինքն ինքը լիազորված եղել էր, եւ նույնիսկ դեկտեմբերին մենք զրուցել էինք, այսինքն սա միտումնավոր դատա ձգելու խնդիրներ, ինչի է արվում, որովհետեւ տեղափոխեցին դատա ապրիլին, իսկ մենք մարտ ամսին պետք է սկսենք նկարահանումների նախապատրաստական աշխատանքները, եւ մեր գործընկերները պիտի հասկանան, իրանք սկսում են ֆինանսական տարին, թե ոչ, որովհետեւ Բուլղարիան ունի նկարահանումներ սեպտեմբերին, Գերմանիան ունի հետարտադրություն դեկտեմբերին, իրանք հիմա պետք է պլանավորեն իրենց աշխատանքները։ Եթե մենք մարտին չենք սկսում նախապատրաստական աշխատանքները, մենք մի տարի էլ ենք կորցնում, ինչը անհնարին է, երեխեք, հավատացեք ինձ, ես կգնամ, ոչ թե հացադուլը կդադարեցնեմ, ես ջրադուլ կսկսեմ ամսի 7-ից, մենք կամ ինձ հետաքրքիր է ապրել մեր երկրում ու աշխատել, կամ ես չգիտեմ, գնալու ենք մինչև վերջ։ Որոնք էլ ստեն չէ կարծում, բայց որ դրանք ծայրահեղ քայլեր են, որոնք կարող են նաև խիստ բացասական հետևանք ունենալ, այլ տարբերակ խնդրի լուծման արդյոք հնարավոր չէ գտնել։ Ինչ տարբերակ, դատական տարբերակը վիժեցրեցին առաջի դատը, հետազգեցին 2 ամիս, հունվարից ապրիլ։ Մեր համար այդ ուղղակի կատաստրոֆա է, որովհետև մենք ֆիլմի մի հատվածը նկարել ենք 17 թվականին, հիմա մեր հերոս երեխեքը արդեն 2 տարի մեծացել են, եթե մենք այս տարի էլ չնկարենք, տապալվում է, 200 միլիոն դրամի ներդրում կա Գերմանիայից եւ Բուլղարիայից, ես չեմ կարող որպես պրոդյուսեր կորցնեմ դա, ես պետք է դիմեմ ծայրահեղ քայլերի, որովհետև ինչքան իշխանությունը անմարդկային ադեմքը, այնքան դու մնում ես անճար ու դիմում ես ծայրահեղ մեթոդների, ինչ որ մարդկությունը հորինել է։ Միտում տեսնում եք այստեղ, պարոն Գալստյան։ Իհարկե, իհարկե, մենք 3 պահանջ ունենք, տեսեք, առաջի պահանջը տատիկի սպարսերի ֆինանսավորումը վերահսկելն է, այսինքն կատարել են, ինչ որ պարտավորվել են։ Երկրորդ պահանջը վերադարձնել են գումարը, որ մեր ֆիլմից վերցրել է նախարար Ամիրյանի հրահանգով։ Այս 2 պահանջները վերաբերում են նրան, որ պետությունը պետք է ընդունի, որ ինքը սխալ է գործել կինոարտադրողի հանդեպ։ Հիմա պետությունը այնքան ոնց ճիշտ բառը գտնեմ, որ այսինքն իրանց պետությունը չի կարող ընդունի, որ ինքը սխալ է գործել ֆիլմարտադրողի հանդեպ։ Սա իրանց պայքարն է, հասկանում եք, որ չէ, այդպեսի բան չի լինի, պետությունը չի կարող ցույց տա իր թուլությունը, բայց դուք սխալ եք գործել, դուք անօրինական բաներ եք արել։ Միջպետական գերատեսչության միջգերատեսչական հանձնաժողովը ընդունեց, որ սխալ են մերժել ֆիլմի հայտը։ Դե ուրեմն բարի եղեք, կոմպենսացրեք, մենք մտնելու ենք միջազգային դատարան, մեր գործընկերն էլ են դիմելու, եւ Հայաստանը վերադարձնելու է մեր 2 տարվա չաշխատած գումարը, բացի նրանից, որ ֆիլմը ֆինանսավորելու են։ Չի լինելու հանգիստ, հացադուլ կլինի, ինչ կլինի, հեսա կգան մեր ինֆիլմի գործընկերներն էլ կնստեն իմ հետ հացադուլի, սա շարունակվելու է, սա մի օրվա բան չի, սա հուսահատ քայլ չի, սա ճիշտ մտածված արարքա, որտեղ պետքա ֆիլմը վերջա։ Հետ խորհրդային Հայաստանում այսպիսի դեպք չի եղել, որ պետական ֆինանսավորում ստացած ֆիլմի ֆինանսավորումը փակեն, չի եղել այդպիսի դեպք։ Հիմա ֆիլմ են փակում, ով է տվել այդ իրավունքը, դա հարկատուների գումարներով սկսած ֆիլմ է, հարկատուների գումարներից 18 միլիոն ծախսվել է այս ֆիլմի վրա։ Ուրա ինչ պետք է արվի, մնացածը ոնց պետք է։ Եվ երրորդ պահանջը մեր կինոյի պետական կառավարման մոդելի ամբողջական փոփոխությունն է։ Կինոյի կառավարման պետական մոդելը սարսափելի ուռճացված մոդել է, որը վնասում է կինոյի զարգացմանը։ Ես այդ թվերը իմ Facebook-յան էջում հրապարակել եմ։ Ամեն տարի պետական բյուջեից կինոին տրվում է 820 միլիոն դրամ։ 820 միլիոն դրամից ընդամենը 150 միլիոն դրամն է, որ հասնում է լիամետրաժ գեղարվեստական ֆիլմերի նկարահանման հրապարակ։ Մնացած ահռելի, պատկերացնեք, 600 միլիոնի կարգի գումար ուղղակի չինովնիկական ապարատը խժռում է։
կինոյի կառավարման համակարգը, պոակները, իրանց գործողումները, դեսերը, դեները, հետո տենց կինոյա կառավարվում։ Ոչ, ոչ, ամսի 6-ին մենք այդ նամակները կտանենք, կհասցնենք երթով։ Ես կհրավիրեմ իմ ֆիլմի համախոհներին այստեղ, կգան այստեղ եւ մենք ստեղից այդ նամակները կտանենք, կհասցնենք, ուղակի կփոխանցենք այնտեղ, որպեսզի հասնի տեղ այդ բաց նամակը։ Ակնկալիք ունեք նաեւ վարչապետը իվերջ։ Ոչ, իհարկե։ Ոչ մի ակնկալիք, որ եթե փորձը ցույց է տալիս, որ նրանց համար միևնույնն է, նրանք պատա, որը չի հասկանում, եթե մինչև հիմա չեն հասկանում մշակույթի ոլորտում ինչ են անում, պահում են նախարարությունը, չեն պահում կինոյի կառավարությունը, ի՞նչ է, կինոյի կառավարումը կամ մի պրոդյուսերի ֆիլմը ի՞նչ է, այսինքն այն բոլոր հայտարարած դեկլարացիվ մտքերը, որ մի մարդը մեր համար կարևոր է, մի մարդու երջանկությունը, մի ամբողջ ֆիլմ արտադրող ընկերություն, որը ամենաշատն է Հայաստանում միջազգային գործունեություն ծավալել, մեր միջազգային պարտներների թիվը այնքան է, որ ոչ մի հայկական ֆիլմ արտադրող ընկերություն չունի այդքան գործընկերներ, դուք դրել սանանկացնում եք, վերացնում եք, որ հայտարարում եք, որ սա մարդասիրական երկիր է, մենք չգիտեմ մարդու երջանկության համար, ոն, այդ շատ վեր պատրաստ է գալ եւ միանալ ձեր հացադուլին, նրա այդ պատրաստականությունը դեռ կա թե ոչ եւ քանի հոգի է հիմա միացել ձեզ։ Դե ես մենակ եմ, ես չեմ թողում, գիտեք, դժվար բան է հացադուլը, ես չեմ թողում իմ գործընկերներին, չեմ թողում, որ սկսեն հացադուլ, կմիանան ինձ, բայց ես օրինակ շատ դժվար եմ տանում երկրորդ հացադուլը, ոնց կարող ես, ես ստիպում եմ, որ չմիանան, բայց եթե գա պահը, կասեմ եւ կմիանան 5-ել, 15-ել, եւ բուլղարացի գործընկերն էլ ամեն օր իմ հետը, ամեն օր, անցած անգամ ինքը ասեց, ես խորը հիաստապություն եմ ապրում հայ ազգից, ինչա կատար, ոնց կարող է սենց բան լինի, աննախադեպ բան է, ես իրա բարերն եմ կրկնում, միջազգային համատեղ ֆիլմ արտադրության մեջ չկա որևէ դեպք, որ երկիրը իր ֆիլմը կասեցնի, որի մեջ կան միջազգային ներդրումներ, այդպիսի բան չի եղել միջազգային պրակտիկայում, այնպես որ այս պայքարը շարունակելու ենք եւ ֆիլմի գումարներն ենք ստանալու եւ պետական կառավարման մոդելներ փոխելու ենք, կամ էլ կլքեմ Հայաստանը, որովհետեւ արդեն իսկականից մոտա զզվանքին է ամեն ինչը։ Բանկային կհիշեցնեք ընդհանուր գումարը ինչքան էր կարծես։ Ամբողջ ֆիլմի բյուջեն 310 միլիոն դրամ է, դրա 88 միլիոնը իմ մոտ եղած փաստաթղթով, որ կարող եմ ձեզ ցույց տալ, ստանձնել է Հայաստանի ազգային կինոկենտրոնը, որ պետքա 88 միլիոնը տա, 30%-ը։ Եվրոպական համատեղ ֆիլմ արտադրությունը այդպիսի բան է, եթե ձեր երկիրը չի տալիս մասնակցություն մինչև 30%, ոչ մի ուրիշ ֆոնդ չի մտնում այդ գումարի մեջ։ Հիմա իրանք հաստատել են այդ 30%-ը, վերցրել են պարտավորությունը ու հրաժարվում են, հիմա չեն անում։ 88 միլիոնի 18 միլիոնը փոխանցել են, 70-ը չեն փոխանցել։ Չէ, չէ, չունեմ, ենթադրում եմ, որ հնարավորա, որ հանդիպենք, չգիտեմ, իմ պահանջը նա է, որ մակունցը հրապարակի մեր հանդիպման ձայնագրությունը, սա պետք է հրապարակի, որտեղ մեր այն պայմանները, այն հավաստիացումները, որ ինքը ինձ տվեց, ոչ մեկը չի արվել, այն չէ ինքը դադարեցնի հացադուլը, ինչի է ես հացադուլը դադարեցնում։ Ես կարծում եմ յուրաքանչյուր պարտականավորի պարտականությունն է, եթե ազգային ժողովի Բաքու հացադուլ է հայտարարվում, լինել էստեղ, հասկանալ խնդիրը։ Նախորդ անգամ, երբ Ջովանեսը հայտարարեց հացադուլ մատենադարանի տարածքում, բնականաբար ես եղել եմ այնտեղ, ամբողջ խնդրին մանրամասն տեղյակել։ Այստեղ պետությունը պարտավոր է, մշակույթի նախարարությունը պարտավոր է կատարել իր պայմանագրային պարտականությունը։ Այն ժամանակ մենք խոսեցինք դեռևս նախարար Լիլիթ Մակունցի հետ։ Ինքը եկավ հանդիպեց Հովանեսի հետ Մատենադարանի նախորդ հացադուլի ժամանակ։ Հանդիպեցին, մեր հորդորով Հովանեսը դադարեցրեց հացադուլը եւ կարծես թե նախարարության հետ եկան որոշակի կոնսենսուսի, որ պետությունը իր պարտավորությունները կկատարի, որտեղ գիտեք, այստեղ համաֆինանսավորման խնդիր է, միջազգային համաֆինանսավորում եւ 30% հայկական ֆինանսավորում։ Հիմա այստեղ ոչ միայն այս հետաքրքիր կարևոր նախաձեռնությունն է տապալվում, ես կարծում եմ այստեղ նաեւ պետության հեղինակության խնդիր է, որովհետեւ եթե պետությունը իդեմս մշակույթի նախարարության ստորագրում է համաձայնագիր, որ 30%-ով համաֆինանսավորելու է ֆիլմը եւ այնուհետեւ ինչ-ինչ պատճառաբանությամբ հրաժարվում է պարտականությունից, մենք պետք է հասկանանք, թե ինչպիսի հեղինակություն այսուհետ մենք պիտի ունենանք միջազգային հարթակներում։ Հիմա մենք ուրեմն ստորագրել ենք նաեւ Եվրոպական միության հետ ստեղծագործ Եվրոպա Փաթեթի մշակույթ բաղադրիչը, եւ ես ինքս
որպես այդ պրոյեկտում ներգրաված ակտիվ անձնավորություն, արդեն շատ մեծ կասկածներ ունեմ, թե ընդհանրապես Հայաստանի մշակույթով զբաղվող գերատեսչությանը, որտեղ այս պահին բացարձակապես հայտնի չէ այդ ոլորտով ով է զբաղվելու, ինչպես են վերաբերելու, այստեղ նաև լուրջ գործընկեր երկրի մշակույթի նախարարություն չեմ էլ ուզում ասեմ, որտեղ կարծես թե կա, չկա, հասկանալի չէ, մշակութային կանտորայի, այսպես ասեմ, հանդեպ վստահության խնդիրն է, ընդհանրապես երկրի վստահելիության խնդիրն է, որպես լուրջ գործընկեր։ Իրավական առումով ճանապարհը դատարանն է, բայց Հովհաննեսը այո, դատական գործընթաց սկսել են, երկու դատ եղել է, հաջորդը հիմա ասել են պիտի լինի ապրիլ ամսի, այսինքն միջազգային գործընկերների համար սա բացարձակապես անլուրջ մոտեցում է և անլուրջ գործընթաց է, ես իհարկե նորից հիմա հորդորում եմ Հովհաննեսին չսկսել հացադուլ, որովհետև առաջի հացադուլից հետո շատ ծանր ինքը նաև առողջական վիճակում էր և երկրորդը հացադուլը շատ ավելի ծանր է, ես ասում եմ որպես մարդ, ով նաև կալանավայրերում տեղյակ է, թե երկրորդ, երրորդ հացադուլները ինչպես են քայքայում օրգանիզմը, ես հիմա այստեղից մեկնելու եմ Մարմար իր ֆերակատարողական հիմնարկ, որտեղ ընդեղ է գիտեք ծմահներից մեկը հացադուլ է նստել, որքանով կհարգի Հովհաննեսին հորդորը չսկսել հացադուլ, տալ հնարավորություն նաև ինձ որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ զրուցել մշակույթի փոխնախարարի հետ, նաև ինչու՞ չեմ դիմել նաև վարչապետին, փորձենք հարցի լուծումը գտնել, այն լուծումը, որը պետությունը իր վրա վերցրել էր, ստորագրելով պայմանագիր, ինչու են հրաժարվում պայմանագրից, ինչն է խնդիր և ով է պետության կողմից այդ պայմանագրի իրավահաջորդը, մենք փորձենք հասկանալ, քանի ամիս է փորձում ենք հասկանալ, չստացվում։ Ինչ զորական, տեսեք, մեկ ամասամբ քաղաքացիները այս հոման խնդրի դեպքում կարծես ունեն ծայրահեղ, շատ դեպքերում տեսնենք նա, որ դա վտրվական ախտակ։ Ինձ հետաքրքրի այս մասով ձեր գնահատականը, սա այն տարբերակն է, այն միակ միջոցն է, որ կարող են իրենց չեզնի վրա ուշադրություն։ Սա ծայրահեղ միջոց է, ես սա ծայրահեղ միջոց է, որովհետև նրանք, ովքեր գնում են հացադուլին, վստահաբար դա առաջին միջոցը չի լինում, նրանք դիմաց են լինում բազմաթիվ իրավական բոլոր, այսպես ասենք, մեխանիզմները սպառելուց հետո, նոր դիմում են այս ծայրահեղ միջոցը, սա է խնդիրը, նույնը արեց Մհերը Եղիազարյան լրագրող, դիմելով ծայրահեղ միջոցի, և հիմա Հովհաննեսը երկրորդ անգամ դիմում է այս ծայրահեղ միջոցին, որդորում է Հովհաննեսին չսկսել հացադուլ, դադարեցնել հացադուլը, որը Երևանից նա սկսել է, տալ հնարավորություն ինձ որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ փորձել պատգամավորներից հասկանալ իրավիճակը, որից հետո իրավունքը արդեն կլինի իրեն։ Սա է խնդիրը, որովհետև տևական հացադուլը չի կարող ուղղակիորեն չկայքայել մարդու օրգանիզմ, ինչպես դա եղավ բազմաթիվ դեպքերում։